Քննարկում ենք հարց համար 40-ը Հայաստանի Հանրապետությունում անասնաբուծության ճյուղում իրականացվող ներդրումային ծրագրերին աջակցության տրամադրման փորձնական ծրագիր հաստատելու մասին հարցը։ Զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք Վահան Քերոբյան։ Հայելի գործընկերներ, ինչպես գիտեք, Էկոնոմիկայի նախարարությունը անընդհատ աշխատում է գյուղատեսության արտադրողականությունը բարձրացնելու և գյուղատեսությունը ավելի եկամտաբեր դարձնելու ուղղությամբ, և այդ ուղղությամբ մեր հիմնական ճանապարհը գյուղատեսության խոշորացումն է։ Գիտեք, մենք նաև հողի ռեֆորմ ենք նախաձեռնել և բազմաթիվ ծրագրեր, այսպես ասենք, ընդլայնվել են դեպի վերև, հա, մենք անցած տարի բարձրացրեցինք ինտենսիվ այգիների սահմանաչափերը և այլն, և հիմա առաջ ենք վերել մի նոր փորձնական ծրագիր, որով, այսպես ասենք, խթանելու ենք խոշոր գյուղատեսական ծրագրերը անասնաբուծության ոլորտում, մասնավորապես տավարաբուծության, խոզաբուծության և թռչնաբուծության ոլորտում, որովհետև այս երեք ուղղություններով մեր ինքնաբավության մակարդակը բավական ցածր է, և մենք կարիք ունենք ինչքանավոր արագ խոշոր գյուղատեսական համալիրներ ձևավորել։ Նախագծով մենք առաջարկում ենք խոշոր ներդրումային ծրագրերի ներքո արված ծախսերի, կապիտալ ծախսերի չէ 35%-ը փոխհատուցել մի քանի տարվա ընթացքում, 5 տարվա ընթացքում, որը կվերահսկվի խոշոր քարյակի աուդիտորական ընկերությունների կողմից, այսպես կոչված Big Four-ի կողմից, որը նաև կերաշխավորի այս ծրագրերի արդյունավետությունը, այս ծրագրերի իրագործման արդյունավետությունը։ Արդյունքում մենք պլանավորում ենք, որ գյուղատեսության արտադրողականության ընդհանուր առմամբ էապես կբարելավի, և մենք ունենանք խոշոր գյուղատեսական համալիրներ, որոնք կապահովեն նաև բարձրաչափով պարեն մեր պարենային անվտանգության համար։ Կալեմ պարոն Քերոբյան, հարգելի գործընկերներով, ինչում է հիմնական գաղափարը, որ մենք ինչ ենք ասում, ասում ենք ենթադրենք խոշոր տնտեսություններից սկսենք, որևէ տնտեսվարող 10 միլիարդ դրամ է ներդնում և ստեղծում է խոզաբուծարան, անասնաֆերմա, թռչնաբուծարան և այլն և այլն։ Այն պահին, երբ որ թռչնաբուծարանից ներդրումային ծրագիրը սկսում է աշխատել, այդ պահից սկսած 5 տարվա ընթացքում կատարված կապիտալ ներդրումների 35%-ը մենք վերադարձնում ենք։ Կարծում ենք, այսինքն, եթե 10 միլիարդ ներդրումը արվել, պետությունը 3.5 միլիարդ դրամը վերադարձնում է ներդրողին։ Եվ ես նոր մտածեցի, որ տեսեք, մենք գյուղատնտեսական ծրագրերի մասին ենք ասում, ես կարծում եմ, մեր մարզպետանները ավելի ակտիվ պետք է զբաղվեն։ Հիմա ես ինչ եմ հանձնարարում, խնդրում եմ վերցրեք մեր բոլոր գյուղատնտեսական զարգացման ծրագրերը և այս ծրագիրը, և փոքր ծրագրերը, նրանք, որոնք վերաբերում են, չնայած մեր բոլոր ծրագրերը ներքևի շեմեջ ծրագիրը չունի, չէ՞։ Ներքևի շեմ ունի, ինչ, լավ, ամեն դեպքում, մենք ծրագրեր ունենք և կաթիլային ոռոգման, և խելացի անասնագոմերի, և լիզինգի, գյուղատնտեսության վարչությունների պետերին հանձնարարեք, նախ, որ իրանք անգիր իմանան այդ ծրագրերը և աշխատողները, անգիր իմանան այդ ծրագրերը, այսինքն Էկոնոմիկայի նախարարության հետ բոլոր մանրամասները ճշգրտեն, որովհետև տասնյակ նրբություններ կան, մտնեն գյուղեր, մարդկանց բացատրեն, թե ինչ հնարավորություն կա, ինչպես կարող են այդ ծրագրերը իրագործվել, տեղերում հասկանալ ինչն է պրոբլեմը, որ այդ ծրագրերը կարող են, մարդիկ են իրանց հերթին ինչ-որ նրբություններ են ասում, որոնք մենք մինչև այժմ չենք նկատել, և կապի մեջ լինել Էկոնոմիկայի նախարարության վարչապետի աշխատակազմի հետ, որպեսզի այս ծրագրերը առաջ գնան։ Հիմա շատ կա, չէ՞, որ ձեզ մարզպետները ունենք շատ են դիմում, ասում են ներդրող կա, ասում է, օրինակ, որտեղ լավ ներդրման հնարավորություն կա։ Հիմա սա կոնկրետ լավ ներդրման հնարավորությունը, այսինքն մենք 35% զեղչ ենք տալիս ներդրումներին, մի միլիարդ ներդրեց 350 միլիոն հետ կստանա գործարկման պահից 5 տարվա ընթացքում, 10 միլիարդ ներդրեց
Pentru că e să menin că hamate șat activ așchatel, manavan tima. Efor ed nerderman hnara voruțunere, hetagan nerderman hetgenman potențiala, șat metzanuma mer tvarcat hangamankneri berumov. Pai manavor veng vor ed pesel așchaten, camet sec bankir. Da, așa pet. Խորամանկություն ենք արել, ձեր թույլտվությամբ դա ասեմ, իրականում մենք փոխհատուցելու ենք ոչ ավել, քան վճարված հարկերի սահմանաչափը, այսպես ասած, եւ նույնիսկ մի քիչ ավելի քիչ 5 տարիների ընթացքում, եւ ըստ էության մեր բյուջեն եկամուտների առումով կորուստ չի ունենալ, այսինքն մենք եկամուտ ենք գեներացնելու եւ դրանից փոխհատուցելու ենք կատարված ներդրումների դիմաց։ Իհարկե դա ոչ մի առումով չի նսեմացնում մեր ծրագրի գրավչությունը, հակառակը դա ընդունված մեխանիզմ է եւ շատ երկրներում է կիրառվում։ Կարծում ենք, որ այնուամենայնիվ ինքը հաջող ծրագիր կլինի։ Շատ լավ, պարոն Քերոբյան, դա չի փոխում ոչ մի բան, որովհետև միևնույնն է, մարդուն տոկոսը վերադարձնում ենք, իսկ մնացած մասով, երբ որ ես մարզպետներին ասում եմ, այո, մարզերում ի վերջո հույս ունենք ստեղել չեն ուզենալ, այլ Երևանի կենտրոնում այդ ներդրումը անեն, ես էլ մարզերի մասին ա խոսքը, եւ մարզպետները պետք է ակտիվ լինեն, բացի սրանից, խոս ունենք խելացի անասնա գոմերի ծրագիրը, ունենք կաթիլային ոռոգման ծրագիրը, ունենք ինտենսիվ այգեգործության ծրագրեր եւ այդպես շարունակ։ Մեր մարզպետները պետք է շատ ակտիվ լինեն եւ նույնիսկ ասում եմ տեղերում պետք է փորձեն մարդկանց միավորել, որպեսզի նրանք գյուղատնտեսական կոոպերատիվներ ձևավորեն եւ միասնական փորձեն ավելի մեծ ծրագրեր իրականացնել։ Մանավանդ մենք գյուղատնտեսական կոոպերատիվներին վարկավորման մասով արտոնություններ դեռևս պահպանվում են, չէ՞ մեզ մոտ։ Այո։ Շատ լավ, բանեք ասը, համեցեք բանը։ Ինչ ու եկել եմ բան վարչապետ, ես ուզում էի լրացնել պարզապես, որ մենք այստեղ մի շատ կարևոր քաղաքական լուծում ենք տվել։ Մենք ունենք գյուղատնտեսության մեջ փոքր տնտեսությունների համար հարկազատում բացարձակապես, այսինքն չեն վճարում թե շահութարկ, թե ավելացված արժեքի հարկ, թե եկամտային հարկ, եւ ունենք խոշոր տնտեսությունների համար հարկեր, շահութարկի պարտավորություն, եթե վարձու աշխատողներ ունեն բնականաբար եկամտային հարկի վճարման պարտավորություն, եւ նաեւ արտադրանքը ավելացված արժեքի հարկով է հարկվում։ Հետեւաբար այս որոշումը, այս կետ փոխհատուցելու, նաեւ այդ խոշորների խոշորացման հետ կապված իրենց անհավասար վիճակում հայտնվելու հարկերի վճարման պատճառով հարցն է կարգավորում։ Այսինքն մենք խոշորներին վերադարձնելով իրենց հարկերը, ասում ենք, որ մենք ձեզ տալիս ենք առնվազն այնպիսի արտոնյալ պայմաններ, ինչպիսիք ունեն փոքրերը, եւ մենք դրանով խոշորացմանը նպաստող քայլ ենք կատարում։ Ուզի փոքրերը խոշորացումի չխուսափ է։ Շատ ամեցիկ։ Նույնիսկ հարկերից մի քիչ ավել ենք տալիս, որովհետեւ ԱՀԿ-ն ենք սահմանում, եթե չեմ սխալվում, ուզում եմ ասեմ, թեղ նույնիսկ բացի ըստ էության հարկերի վերադարձից նաև հավելյալ էֆեկտներ կա, բայց այդտեղ մի շատ կարևոր խնդիր է լուծվում։ Եթե նախ մեր նպատակը, որ պրոյեկտները պետք է թափանցիկ լինեն, ըստ նկարագրության մեջ ակնհայտ խթանը դրված է, եւ երկրորդ շատ կարևոր հարցը, որ երբ որ մենք ի սկզբանե սենց միջոցառում ենք հրապարակում, պոտենցիալ ծրագրերը դառնում են բանկունակ ու վարկունակ, այսինքն սա չի նշանակում, որ մենք
pentru menk nerdroh, vor ahenci mazat mijos neruni, 10 miliarde. Bațarsac, în takaraka, ne caragruțul menk nerdroh, care vor chivat în tesa cam volor tum hoșor, varkere, dar ne rapurici, nerdroh, e amare, sunt că inca voci mai în proiect nasar cum rapurici, al naiv proiecti alternativ finanțacan mijos neri nergravuma. În capsul meu, șatlaf. Շատ լավ սկիզբ է իմ կարծիքով եւ ձեր ասած շեմերը պարոն վարչապետ ընդհանրապես ես վստահ եմ որ մենք անընդհատ կկոռեկտավորենք եւ վերևի շեմը կբարձրացնենք ներքևի շեմը քիչացնենք ուղղակի սկսենք հետո ժամանակի ընթացքում իմ կարծիքով ինքը դառնալու է խարսխային միջոցառում ու տենց իրան լավարկելով կշարունակենք կսարքենք գրավիչ մի գործընթաց վստահ եմ.